իրավունքի ուղիղ կապի հյուրն է Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար պարոն Ամիրյանը, շնորհակալություն պարոն Ամիրյան հրավեր ընդունելու համար, կլինեն հեռախոսազանգեր և նաև Facebook-յան հարցեր, որոնց կխնդրենք պատասխանեք, և կհնչեցնենք և թերթում, և ուղիղի թերթ տարբերակով, շնորհակալություն։ Սիրով։ Բարձրես։ Այո։ Հերոստատեսյան դաշտ ընդհանրապես գիտեք, որ մշակույթի նախարարության կարգավորման ոլորտում չէ, կարգավորվում է հերոստատեսյան ինվլացիայի մասին օրենքով, և մասնավորապես հանրային հերոստատեսությունը առաջնորդվում է հենց օրենքում առանձին նախատեսված հանրային հերոստատեսյան ինվլացիայի մասի դրույթներով. Եվ այն, ինչ այսօր հանրային հերոստատեսությունը ծրագրային առումով իրականացնում է, ես չեմ ուզում համաձայնել հարց բարձրացնողի հետ, որտեղ ավելի շատ ոչ թե հարցեր, այլ որակում։ Ես կարծում եմ, որ հանրային հերոստատեսությունը բավականին փոփոխությունների է ենթարկվել։ Այո, այն հերու է այսօր իդեալական լինելուց, բայց պետք է նաև նշենք, որ աշխարհի շատ երկրներում է այդպես, հանրային հերոստատեսությունը միշտ քննադատության թիրախ է, միշտ հանրային հերոստատեսության համար ասվում է, որ մեր արկածումների գումարներով հանրային հերոստատեսությունը սա պիտի աներ, նա պիտի աներ, բայց ունելով նաև հերոստատեսության բառ, քաջ գիտակցում եմ, որ հնարավոր չէ հասարակության 100%-ի պահանջմունքները, հերոստապահանջմունքները բավարարել։ Բայց այն, որ այսօր հանրային հերոստատեսությունը այդ ճանապարհին է, շտկման ուղղման ճանապարհին է, ես կարծում եմ այո։ Մասնավորապես մշակույթի առումով պետք է ասեմ, որ բավականին լուրջ ուշադրություն է դարձվում մշակույթի ոլորտին, և մենք այս տարվա կտրվածքով ևս հանրային հերոստատեսության հետ ունենք մշակի պայմանավորվածություններ, որպեսզի կարողանանք մշակութային թեմաները այլ ավելի լավ լուսաբանենք, ոչ միայն հանրային հերոստատեսության հետ, այլ նաև շատ հերոստատեսության հետ մենք մասնավորապես ունենք պայմանավորվածություն, սկսում ենք մի հետաքրքիր սերիալ, հերոստասերիալ, որը վերաբերում է Դվինի պեղումներին, Դվինի պեղումների արշավախմբի աշխատանքին, որտեղ մենք գեղարվեստական լուծումներով արշավախմբի մեջ ներառված դերասանների միջոցով կարողանում ենք ցույց տալ այդ պեղումների ամբողջ ընթացքը և մի սիրո պատմություն, երիտասարդ դիտաշնակողների սիրո պատմություն, որը կարծում ենք Դվինի հնավայրի հանրահռչակման լավագույն միջոցով ձևը կլինի և նաև մեր ժամանակի հերոսի կերպարի փոփոխություն կլինի, այսինքն մեր ժամանակի հերոսը կդառնա այսօր գիտական արշավախմբում մասնակից պատմաբանը, հնագետը, որը արշավախմբի մի անդամ է, այլ ոչ թե հանցագործը կամ չգիտեմ թիկնապահը կամ սապրագրուխը։ Այս առումով կարծում եմ հերոստատեսությունների հետ լավագույն աշխատանք մենք ունենք։ Իդեպ հարց տվող նաև հնչեցրեց Լուսինե Զաքարյանի անունը, պարզապես առիթ ուզում եմ օգտագործել ասել, որ ճիշտ մեկ ժամ առաջ Խորեն Բալյանի եղբորով ու Ռաֆի Բալյանի հետ էի հանդիպումը մեր, որ մենք խոսում էինք, զրուցում էինք Լուսինե Զաքարյանի տուն թանգարանի մասին, տուն թանգարանն արդեն իրողություն է, և հունիսի 1-ին Լուսինե Զաքարյանի ծննդյան օրը մենք կհրավիրենք ձեզ լրագրողներին, որպեսզի ներկայացնենք, թե ինչ աշխատանքներ են կատարվել տուն թանգարանում, թանգարանի դռները կբացի հավանաբար սեպտեմբերին հասարակության համար, իսկ հունիսի 1-ին լրագրողների համար մենք շրջայց կկազմակերպենք և կպատմենք այն ծրագրերի մասին, որն իրականացնելու է թանգարանը։ Այնպես որ մեր կյանքում, մեր իրականության մեջ նոր թանգարանի ծնունդ կա Լուսինե Զաքարյանի տուն թանգարանը։ Շնորհակալություն։ Այո, բարևձեզ։ Բարևձեզ։ Այո։ Հանդիսանալով նախագահի ֆունկցիա կատարող և ունենալով միջազգային
շատ շնորհակալ եմ հարցի համար, այո, համահայկական երիտասարդը ստեղծում է ապրիլի 24-ին համերգի համար, բայց երիտասարդը նաև շարունակելու է տարբեր ավանդույթներով ելույթներ ունենալ, երիտասարդը համալրվում է հիմնականում գործող երիտասարդներից, այսինքն երիտասարդի մաս են կազմելու ազգային ակադեմիական կապելան երիտասարդը, Երևանի կամերային երիտասարդը, Հովեր երիտասարդը, Հայաստանի կամերային երիտասարդը, Արցախի երիտասարդը եւ մի քանի երիտասարդներ տարբեր սփյուռքահայ կողմնակցություններից։ Եթե որպես անհատ դուք ուզում եք անդամակցել երիտասարդին, ես կարծում եմ պետք է խոսեք նաեւ պրոդյուսերների հետ, չեմ կարծում, որ ձևաչափը հարմար է այս առումով, որովհետև մենք գործ ունենք կոլեկտիվների հետ, մենք խոսում ենք տարբեր կոլեկտիվների միասնականության մասին։ Այնուամենայնիվ խնդրում եմ դիմեք համահայկական երիտասարդի գլխավոր պրոդյուսերը Արման Բադարյանին, որն աշխատում է Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի կազմում։ Կարող եք Արամ Խաչատրյան դահլիճ մոտենալ և դիմել Արման Բադարյանին։ Եթե հարմար գտնի Արմանը, ես որևէ դեմ կամ հակառակ կարծիք չունեմ։ Շատ շնորհակալ եմ։ Խնդրում եմ քննարկեք պրոդյուսերի հետ, Արման Բադարյանի հետ։ Արման Բադարյան, ահա, ես ասում եմ, ես ավշա շնորհակալ եմ։ Համեցեք, Անցնենք Facebook-յան հարցերին, Հերիխ Մարկարյանն է գրել, պարոն Ամիրյան, 2017 թվականի հուլիսի 13-ին կառավարության նիստում դուք հայտարարեցիք, որ մշակութային և մարզական միջոցառումների տոմսերի հաշվառման էլեկտրոնային համակարգի միասնական օպերատորի մրցույթ է հայտարարվել։ Արդեն 8 ամիս է անցել, որևէ առաջընթաց կա այս ուղղությամբ։ Շատ շնորհակալություն հարցի համար։ Այդ 8 ամսվա ընթացքում պետք է ասեմ, որ նախապատրաստական երկար գործընթաց են կանցել, որովհետև նախ պետք է ձևավորել մեր պահանջները, թե ինչ ենք ուզում ենք։ Իրականում մենք ուզում ենք շատ հետաքրքիր և ցիվիլ մի համակարգ ստեղծել ամբողջ Հայաստանի թատերահամերգային տոմսային տնտեսություն ունեցող կազմակերպությունների համար միասնական էլեկտրոնային տոմսային համակարգ, որ հնարավոր լինի օրինակ տիկնիկային թատրոնում գնել տիկնիկային ներկայացման տոմս, միևնույն ժամանակ տիկնիկային թատրոնի տոմսարկղից գնել օպերային թատրոնի ներկայացման տոմս, միևնույն ժամանակ Գառնի այցելելու տոմս, միևնույն ժամանակ Չարենցի գրականության արվեստի թանգարանի տոմս, օրինակ, կամ առցանց Հայաստանում կամ որևէ տեղ աշխարհի որևէ անկյունում մտնել այն համալվածը կամ այն էլեկտրոնային էջը, որը սպասարկում է այդ տոմսային տնտեսությունը, և այնտեղից գնել բոլոր պահանջվող տոմսերը։ Միևնույն ժամանակ մեր հասարակությունը, հարկային տեսչությունը, ես, դուք, լրագրողները, մենք միաժամանակ կտեսնենք առցանց, թե որ դահլիճներում նստատեղերը որքանով են վաճառված, քանի տոմս վաճառվեց, քանի տոմս հետ վերադարձվեց, համերգին քանի տոմսեր ներկա, այսինքն ամբողջ հաշվետվությունը մենք տեսնելու ենք։ Մենք սրանով բացառում ենք, իսպահար բացառում ենք ստվերային տոմսաշրջանառության մասին խոսակցությունը մեկ։ Երկրորդը, ստեղծում ենք հարմարավետություն Հայաստանի ժամանակակից արվեստի և պատմամշակութային ժառանգության հետ ծանոթանալ ցանկացողներին, հասանելի ենք դարձնում մեր ամբողջ տոմսային տնտեսությունը։ Երրորդ, մենք այս համակարգը որդեգրելու ենք նաև օտարերկրյա այն համակարգերին, համանման համակարգերին, մասնավորապես արդեն ունենք պայմանավորվածություն Ռուսաստանի հետ, Իսպանիայի հետ, Ֆրանսիայի հետ, որտեղ հասարակությունը, որ գնում է տոմսեր, տեսնելու է նաև մեր երևանյան, հայաստանյան մշակութային միջոցառումները, և թերևս ցանկություն առաջանա մի օր տոմս գնելու և գալու Հայաստան դիտելու, ծանոթանալու մեր մշակույթի հետ։ Մենք ձևակերպեցինք մեր պահանջները, բարձրաձայնեցինք մրցույթի մասին, հայտարարեցինք մրցույթ, և նախավորակավորման փուլով իհայտ եկավ ընդամենը մեկ մասնակից, ցավում եմ, որ մեկ մասնակից, բայց պայմանները այնքան խիստ են, և մեր պահանջները իսկապես շատ խիստ են, որ ընդամենը մեկ ընկերություն կարողացան վերացնել այդ պահանջները։ Մենք իհարկե փորձել ենք նաև ուղղակիորեն խոսել և գեներացնել եվրոպական մի շարք ընկերությունների, որպեսզի գան և մասնակցեն մրցույթին, բայց ցավոք սրտի չեկան, չմասնակցեցին, թե շուկան փոքր է իրենց ծավալների համեմատ։ Եվ հայկական մի կազմակերպություն, ռուսական մի կազմակերպության հետ համատեղ պայմանագրով
մասնակցեց մրցույթին եւ հաղթեց։ Հիմա պայմանագրի ստորագրման պահն է, որից հետո այդ ստորագրված պայմանագիրը մենք վավերացնենք կառավարության որոշումով եւ արդեն մայիս-հունիս ամիսներից Երևանի կենտրոնի մի քանի խոշոր Թատերի համերգային սրահներ կաշխատեն այդ համակարգի մեջ, մինչև տարեվերջ ամբողջ հանրապետության մոտ 50-60%-ը ներառված կլինի, իսկ մինչև եկող տարի այս ժամանակաշրջանը 100%-ով մենք կավարտենք այդ ամբողջ գործընթացը։ Սա նշանակում է, որ Հայաստանում գոյություն ունենա միասնական էլեկտրոնային տոմսային տնտեսության մեկ օպերատոր, բայց վաճառքով կարող է զբաղվել բոլորը։ Եվ այսօր գործող տարբեր էլեկտրոնային տոմս վաճառող ընկերությունները, անուններ չեմ ուզում հիշեցնել, հայտնի են, եւ մեր Թատերի համերգային սրահների տոմսարկղները, եւ բջջային օպերատորները, եւ կայք հեջերը, թերթը ձեր, կամ որևէ անհատ, որևէ մարդ, որ ուզում է վաճառել տոմս, ընդհանրապես պետք է ձեր բերել համապատասխան ծրագիրը եւ նույնիսկ հեռախոսով վաճառել տոմսը։ Եվ այս ամբողջ ընթացքում փնտրում էինք հովանավորներ, որպիսի կարողանանք այդ արձանները վերանորոգել, որովհետև նախնական գնահատմամբ մոտ 40 միլիոն մի արձանը 30 միլիոն դրամ մյուս արձանի ծախսն է, իսկ պետական բյուջեով նախատեսված նման միջոցներ չկան, առավելևս այդ արձանները նորահայտուշ արձանների ցանկում են ներառված չեն։ Ես ազնվորեն ասաց ունիս ունեի, որ շատ մեր գործարարներ կարձագանք են և դիմեցի նաև մի քանիսին, բայց ապարդյուն և ծավալի օրը չեմ ուզում դեր անուններ բարձրաձայնել, բայց կգա որ երկ ասեմ, ծավալի օրեն մարդիկ հրաշարվեցին, հիմա քանի դեռ հույսերս իսպար չեն կտրվել, չեմ ուզում բարձրաձայնել անունները, հուսամ, որ առաջիկայում մենք ունենանք միջոցներ եւ այդ արձանները կվերանորոգվեն, կտեղադրվեն իրենց իսկ վայրերում։ Ուզում եմ ձեզ վստահեցնել, որ անհոգ եղեք, արձանները ապահով տեղում են, մեր պահեստներում են, ունենք մասնագետներ, որ կարող են վերականգնել, միայն դրամի խնդիր է, գումարի խնդիր է, որ չկա։ Մի արձանը, եթե չեմ սխալվում, 30 միլիոնի չափ էր, մյուսը 40 միլիոն դրամի։ Սպասենք, որովհետև երբեմն մեր սպասված ժամկետներում, բայց ոչ մեր սպասված ժամկետներում, բայց ծրագրերը իրականություն դառնում են։ Եթե շատ-շատ ցանկանանք, անպայման իրականություն կդառնան։ Մի քիչ սպասենք։ Շնորհակալություն, շնորհակալություն, ցտեսություն։ Սուսան Հայվակյանն է գրել, 2016 թվականի նախարարության նոյեմբերի ինքնամակ մեր կազմակերպության Սրբազան հող ԲՀԿ-ի անունից, որով խնդրում էին հավաքովի տաղավարներով աճացել Գյումրիում վերնիսաժներով, խոստացել էին 2018 թվականին բյուջեի ներառել, բայց նախարարը փոխվեց և մենք գնացինք անպատասխան։ Խնդրում եմ պատասխանել, մենք պետք է սպասենք նորից, թե նորից հատուկ նամակով դիմենք։ Ես կարծում եմ հարցի հեղինակը մի քիչ սխալ ուղղությամբ է հարցը տալու, որովհետև ոչ թե մշակույթի նախարարությունը պիտի նախաձեռնողը լինի, այլ համայնքը, հենց Գյումրի քաղաքապետարանը,
իդեպ պետք է ասեմ, Գյումրիի քաղաքապետը շատ արթուն մարդ է եւ շատ լավ հասկանում է, որ նման ձեռնարկները, միջոցառումները կարող են քաղաքին նոր համայնք տալ, նոր շնչառություն տալ։ Եվ եթե քաղաքը իր հերթին դիմի մեզ նախարարությանը ինչ-ինչ հարցերով աջակցելու, անպայման մենք կաջակցենք, որովհետեւ մեզ համար եւս այս ծրագիրը հետաքրքիր եւ կարեւոր է, բայց նմանատիպ ծրագրերը պետք է արվեն համայնքների միջոցով։ Մի քիչ ավելի հեռու գնալով պետք է ասեմ, որ մենք Աճարյան 25, եթե չեմ սխալվում, ասեն, այնտեղ որտեղ հիմա գործում է մեր մարզային գրադարանը, այդ շենքի շարունակությունը նորոգելու, հիմնանորոգելու ծրագիր ունենք, որը կառուցված է երկու հատվածից, մի հատվածը դա հայտնի Հին օրերի երգը ֆիլմի մեր մարդության տարբերները ուծում ֆիլմի այն տեսարանը, Բարնոյի տեսարանը, որ նկարահանվել էր այդ հատվածն է, մյուս հատվածը ցարական Ռուսաստանի փոստի շենքն է։ Հիմա մենք ունենք ռուսական կողմի հետ նախնական պայմանավորվածություն եւ համաձայնություն, այդ ռուսական փոստի հատվածի համար դրամական միջոցներ են տրամադրում եւ մենք այստեղ փոստի թանգարան ենք կառուցելու, իսկ կենտրոնական այդ ֆիլմի հատվածի շենքի, այդ ֆիլմի հատվածի այդ շենքը հիմնանորոգման համար մենք միջոցներ ենք փնտրում, բավականին մեծ գումարներ է անդրաժեշտ, եւ համաձայն նախագծի այդ շենքի առաջին հարկում նախատեսված են արհեստագործական սենյակներ, այսինքն խեցեգործության, գորգագործության, ժանյակագործության, որոնք իրենց ստեղծած արտադրանքը պետք է հենց Բաքու այս շենքի, այդ պեանոման, ռուսական պեանոման շենքի Բաքու ուրբաթ շաբաթ-կիրակի օրերին վերնիսաժային վաճառքի համար։ Այնպես որ արդյունքում այդ գաղափարը կա Գյումրիում իրականացնելու, բայց այդ գաղափարը կապված է այս շենքի հիմնանորոգման հետ, որը արդեն բավականին մեծ գումարներ է։ Իսկ ինչ վերաբերում է այսօր այս պահին վերնիսաժային միջոցով հատված լուծելու, եթե համայնքը կնախաձեռնի, մենք սիրով եւ մասնագիտական առումով եւ նաեւ ֆինանսական օժանդակության առումով կարող ենք մասնակցել։ Շնորհակալություն։ Լևոն Տերտերյանը գրել իրաշտակետ, պարոն նախարար, հայ ֆիլմի վերածնող նախաձեռնության եւ ռեժիսոր Հայ Բաբայանի շնորհիվ ես սիրեցի հայ կինոն եւ սկսեցի դիտել հայկական ֆիլմեր։ Հայ Բաբայանները շատ են Հայաստանում եւ եթե ոչ, ուշ տալիս եք այդ տղային։ Շնորհակալություն։ Մի քիչ հարաբերական է ասած ուշ տալ այդ տղային, կասում այդ տղաները դիմեց ուշ տալ, որովհետեւ մենք երբ պետք է մենք երիտասարդության, քաջության, վառ երևակայության վրա, ես կարծում եմ, որ նրանք պետք է կարողանան նոր գաղափարներով գեներացնել նոր շարժումներ եւ պետությունը կանգնի այդ նոր շարժումների կողքին։ Իսկ մինչ այդ պիտի ասեմ, որ հայ ֆիլմի վերածննդի հետ կապված մենք բավականին երկար քննարկումներ ունեցանք և կինոյի մասնագետների և բիզնես ոլորտի մասնագետների հետ, և նաև համաշխարհային կինոարտադրության մեջ ներգրավված մեր հայրենակիցների հետ, և եկանք այն համոզման, որ այսօր Հայաստանը պետք է թիրախավորել ֆիլմ արտադրության ամբողջական պրոցեսի մեջ, հատկապես այն հատվածում, որտեղ մենք ուժեղ ենք։ Իսկ մենք ուժեղ ենք այսօր IT և անիմացիա ոլորտներում, առավել ևս, որ Թումոն այս տարի շրջանավարտներ է տալու, և այդ շրջանավարտները գնալու տեղ չունեն։ Հայտնի ճշմարտություն է, որ IT-ում մենք ունենք բավականին լուրջ առաջխարացումներ, անիմացիան մեր շրջանում մակարդակի վրա է։ Դրա համար այո, բարև ձեզ։ Այո, լսում եմ ձեզ, իսկ ես ում հետ եմ խոսում։ Իսկ ես ում հետ եմ խոսում։ Գոհար ջան, լսում եմ ձեզ։ Թատրոնը ղեկավար ունի եւ նոր չի մաղուցումի ղեկավար, թատրոնի ղեկավարը տնօրենն է, Ֆրեդ Դավթյանը։ Որն ի դեպ մեր լավագույն տնօրեններից մեկն է։ Ինչ վերաբերում է գեղարվեստական ղեկավարին, պետք է ձեզ վստահեցնեմ, որ Ալեքսանդր Սամսոնչի բեմադրությունները այնքան շատ են եւ այնքան որակական առումով բարձր որակի, որ մոտ ապագայում մեզ նոր գեղարվեստական ղեկավար առայժմ պետք չէ։ Որովհետև այդ ներկայացումները Ալեքսանդր Սամսոնչի բեմադրությունները դեռ պետք է սպառեն։
Իսկ բանալու համար ժամանակ է պետք։ Նոր գեղարվեստական ղեկավարը գալու է ստեղծելու նոր բեմադրություններ, իսկ ինչ անենք այս եղած բեմադրությունների հետ։ Այնպես որ մենք ունենք շատ լավ տնօրեն, շատ լավ կոլեկտիվ, լավ թատրոն եւ լավ բեմադրություններ, ընդհանրապես պետք է այս ամբողջը կառավարել ճիշտ, որպեսզի թատրոնը շարունակի գրավիչ եւ հետաքրքիր դառնալ հանդիսատեսի համար։ Եթե դուք նկատել եք, հիմա մենք թատրոնի առաջնամաս ամբողջությամբ հիմնավորում ենք եւ այնտեղ նախկինում գործող հուշանվերների խանութի կամ ավտոմեքենաների վարձույթի սրահի փոխարեն բացվում են մեծ հսկայական գրախանութ երկու հարկի վրա, որը շատ համահունչ է լինելու թատրոնի գործունեության հետ, եւ արդեն այս ամսվա վերջին կամ հաջորդ ամսվա կեսերին մենք կազմակերպենք բացումը։ Ես կարծում եմ, որ այդ գրախանութի գոյությունը, այդ նոր միջավայրը, նոր դրամատուրգությունը եւս կնպաստի, որպեսզի թատրոնը կարողանա ավելի մոտ կանգնել հասարակությանը։ Այնպես որ այս պահի դրությամբ նոր գեղարվեստական ղեկավարի կարիք դեռ չունենք։ Խնդրեմ համեցեք դիտում դուք։ Այո, հերթի ունեմ, որովհետև հաշվի առնելով IT-ն եւ անիմացիան ունեմ շատ զարգացած, այն մեկ եկանք այս եզրահանգման, որ ամբողջական կինոարտադրության մեջ մենք պետք է շեշտադրում անենք վիզուալ էֆեկտների եւ անիմացիայի մեջ, ինչպես նաեւ post-production-ի ձայնագրության եւ երաժշտության ձայնագրության, որտեղ մենք ունենք հրաշալի երաժիշտներ, մենք ունենք վիզուալ էֆեկտների հրաշալի մասնագետներ եւ անիմացիայի հրաշալի մասնագետներ։ Դրան գումարած Թումոյի այս շրջանավարտները, որ այս տարի արդեն իսկ սենք գալ մեր իրականություն։ Եվ եթե այսօր մենք դիտում ենք ամերիկյան, եվրոպական արտադրության շատ ֆիլմեր եւ տեսնում ենք վիզուալ էֆեկտներ, շատ հաճախ մենք տեսնում ենք այդ Հայաստանում պատրաստված վիզուալ էֆեկտները, բայց մենք չգիտենք դրա մասին, որ դա Հայաստանում է պատրաստված, որտեղ հայաստանյան ընկերությունները դրանք պատրաստում են եվրոպական կամ ամերիկյան ընկերությունների միջնորդությամբ, ինչ շահույթի 50-60%-ը թողնելով այնտեղ։ Կինոյի հետ կապված մեր խնդիրն է, որպեսզի մենք կարողանանք ստեղծել Visual City գաղափարը, միավորենք այնտեղ IT-ի եւ անիմացիոնի եւ նաեւ ձայնագրության բոլոր մասնակիցներին, եւ համաշխարհային կինոարտադրության ամբողջական գործընթացի մեջ Հայաստանը թիրախավորենք որպես լավագույն վիզուալ էֆեկտների արտադրող։ Այս առումով ես կարծում եմ, մենք հաջողություն կարող ենք հասնել, եթե սրան գումարենք նաեւ այն հանգամանքը, որ Հայաստանում ընդունվում է կինոյի մասին օրենք, համաձայն որի արտասահմանյան ֆիլմ արտադրողների ներդրումները ազատվում են 20% ավելացված արժեքի հարկից կամ հետ են վերադարձում 20%-ի չափով, սա իր շատ խորախուսիչ հանգամանք է, որպեսզի արտասահմանյան ֆիլմ արտադրողները գան Հայաստան։ Եվ այս ընդհանուր գործառույթները, օրենք, Visual City գաղափարը, այդ նոր բիզնես նախագիծը, ես կարծում եմ, որ կինոյին կարող են նոր շնչառություն տալ։ Այնպես որ երիտասարդները ավելի լավ է թող գան նոր գաղափարներով, այլ ոչ թե միայն հայտարարություններով։ Ես շատ ուրախ կլինեմ, որ այսօրվա, հա, իդեպ պետք է ասեմ, որ պետության կողմից տրամադրվող կինոյի աջակցության սուբսիդիայի մինչև 30%-ը ֆինանսավորում ենք, մենք որոշում ենք կայացրել, որ տանում ենք դեբյուտներին։ Թող գան երիտասարդներ իրենց դեբյուտներով։ Այս տարի դեռ առաջարկ չունենք երիտասարդներից։ Ես զարմանում եմ, մենք խոսում ենք անընդհատ երիտասարդությանը նոր ճանապարհներ բացելու, նոր դռներ բացելու երիտասարդության համար։ Մենք բացել ենք այդ դուրը, ո՞ւր են այդ երիտասարդները։ Ես սպասում եմ, սա ևս մեկ հարթակ է, մեկ առիթ է, որպեսզի դիմեն երիտասարդ կինոստեղծագործողներին, որ դեբյուտների համար բյուջեի կողմից տրամադրված կինոաշխատության ամբողջական գումարի 30%-ը մենք տրամադրում ենք դեբյուտներին։ Եկեք եւ ներկայացրեք ձեր ծրագրերը։ Արա Պետրոսյանի վրա պարոնախարարի նորոգի Տիգրան մեծ այգում գտնվում են դեռևս 1980-ականներին Սյունյաց ուստասարից վերված մոտ 10 բացառիկ ժայռապատկերներ, որոնք այժմ անխնամիջապում խփված են մի անկյունում։ Շատերը երեսնի վայր առաջարկում են ժայռապատկերներով քարաբեկորները պատճաշ ցուցադրելու այգու ծառուհու երկայնքով։ Խնդրի մասին համապատասխան նամակ արդեն ուղարկել ենք վարչական շրջանի ղեկավարներին, խնդրում եմ ընդհանրապես այս հարցի լուծմանը։ Հետ գրություն նշեմ, որ նորոգի թաղապետի տեղակալ Արմեն Ալավերդյանի հետ հանդիպման ընթացքում վերջին շատ ոգևորված պատասխանատվություն հայտնեց իրականացնել այդ աշխատանքները, բնականաբար մշակութային նախարարության հետ համատեղ։ Ես տեղյակ եմ խնդրին, ամբողջ ցավալի գործընթացը նա է, որ այդ քարերը տարիների ընթացքում շրջափակվել են տարբեր կրպակներով։
Եվ հիմա տեսանելի չէ, կարծես կրպակներով իրենք այսպես շրջապակված վիճակում են։ Տարբերակ պետք կամ կրպակները պետք տեղափոխվեն, տարբերակ երկու կամ այդ արձանագրումը քարերի խումբը պետք տեղափոխվի։ Հիմա մենք հանձնարարել ենք մասնագետներին, որպեսզի ուսումնասիրեն, որն է ավելի շահավետ, ավելի ձեռնտու և ավելի հեշտ, կամ գուցե ավելի հարմար տեղ գտնեն քարերի համար, գուցե ավելի հարմար տեղ կրպակների, երբ որ արդեն թաղապետարանի համապատասխան պաշտոնյաների կարծիքը ևս լսելուց հետո մեր մասնագետները որոշում կայացնեն, որ մենք կոնկրետ քայլեր կձևնարկենք։ Շնորհակալություն Արթուր Հակոբյանը, հարգելի պարոն Ամիրյան, մեկ տարի անց այս նախագծի շրջանակներում դուք պատասխանեցիք առաջին հարցից։ Սիրով ցանկանում տեղեկացնել, որ ուշադրության ալիք մարտի 29-ին կնշի իր հիմնադրման 5-ամյակը։ Մեզ համար չափազանց կարևոր է ձեր կարծիքը մեկ տարի անց ալիքի աշխատանքին հետևելուց հետո, և նաև ինչպես ինձ, այնպես էլ մեզ հետ աշխատողներին հետաքրում եմ մեկ բան՝ շահույթ հետապնդող ուշադրության ալիք նախարարություն կապը հնարավոր կլինի ամրապնդել ապագայում։ Գիտեք, ես շատ կուզեի, այո, իհարկե ծանոթ եմ այդ հերոստատեսությանը, բայց ծանոթ եմ ընդամենը այսպես հայտարարությունների տեսքով, որովհետև ժամանակ չունեմ ոչ դիտելու հաղորդումներ, ոչ հետևելու ծրագրին, նույնիսկ հատվածաբար պարզապես ժամանակ չկա։ Ինչ վերաբերում է ձևակերպմանը, ինձ դուր չի գալիս մշակութային ալիք շահույթ չհետապնդող կազմակերպություն, հակառակը։ Իմ խորին համոզմամբ եւ պատկերացմամբ մշակութային հերուստալիքը պետք է շահույթ հետապնդող լինի, որովհետեւ մշակույթը առաջին հերթին ճիշտ ձևով վաճառելով է, որ կարող ես համերաշխակել։ Նման մոտեցումով ես կարծում եմ այս հերուստալիքը չի կարող երկար ճանապարհ անցնել, պետք է փոխել պատկերացումները։ Լավագույն ներկայացումը վաճառելով է, որ հանդիսատեսին հաղորդակից է դառնում։ Օպերային դասակ, օպերային արվեստը, դասական երաժշտությունը վաճառելով է, որ հասանելի է դառնում հանդիսատեսին։ Հակառակ դեպքում հնչելու է շատ սահմանափակ մարդկանց համար դասական երաժշտությունը 1000 տեղանոց դահլիճում նստած, ասենք 200 հանդիսատեսի համար, եւ դրանով ավարտվում է։ Իսկ եթե մենք կարողանանք իսկապես շահույթ հետապնդել, շահույթ հետապնդելով ավելի շատ վաճառել այս մշակույթը, կնշանակի մենք ավելի շատ մարդկանց հասանելի դարձրեցինք։ Ճիշտ վաճառել է մշակութային ծրագիրը, մշակութային արժեքը։ Եվ երբ որ մենք խոսում ենք մշակութային կապիտալիզացիայի մասին, մեր հասարակության մեջ թյուր են գալում կա։ Մեր հասարակությունը ընկալում է կապիտալիզացիան որպես առևտրայնացում։ Այնինչ խոսքը առևտրայնացման մասին չէ, մշակույթի արժևորման մասին է։ Այսինքն, Այվազովսկու ցուցահանդեսը, որը տեղի էր շուրջ 6 ամիս, յուրաքանչյուր ամիս մեզ մոտ ապահովեց ճիշտ 1 տարվա այցելությունների քանակ պատկերասրահին։ Այդ նկարները բոլոր Հայաստանում տարբեր քաղաքներից էին հավաքված։ Մենք ինչ արեցինք, հավաքեցինք մենք տեղ, մեկ ընդհանրը նկարով դրսից վերև Խիտարյան միավորությունից, և 82 թե 83 նկարով կազմեցինք մեկ ցուցադրություն, որը մեզ բերեց սուպեր այցելությունների սուպեր քանակ։ Մեկ ամսվա մեջ 1 տարվա այցելություն էր։ Հսկայական եկամտաբերություն, բայց արդյունքում ինչ եղավ։ Միլիոնավոր մարդիկ հաղորդակից դառան Այվազովսկու արվեստին։ Սա լավ է թե վատ է։ Այնինչ այդ նկարները տարբեր թանգարաններում, տարբեր ցուցասրահներում հագցված են և չեն կարողանում ապահովել այդքան այցելությունը։ Նույնը երաժշտությունը, նույնը մանկական թատրոնը, նույնը օպերային թատրոնը, դասական երաժշտության համերգները, լավագույն հանրահռչակման ձևը վաճառելն է։ Որքան շատ վաճառվի, այնքան լավ։ Հիմա մենք կինո ենք նկարահանում, եթե այդ կինոն չի վաճառվում, հետևաբար չեն դիտում։ Ո՞ւմ է պետք այդ կինոն, կարող եք ինձ բացատրել։ Ու՞մ է պետք։ Ուրեմն պետք չի։ Ուրեմն պետք է նկարել այնպիսի կինո, որը վաճառվում է։ Սա ամենևին ինչի նշանակում, որ պետք է լինի ցածր մակարդակի ֆիլմ, որը շատ մարդ գնա դիտելու։ Ոչ։ Ինչու լավ ֆիլմերը չեն վաճառվում, վաճառվում են, չէ՞։ Թրիչ կգվի բնի վրայով, վաճառվում է, թե չի վաճառվում, ժամանակին ռեկորդային ցուցանիշներ է սահմանել։ Լավ ֆիլմ է, թե լավ ֆիլմ չի, լավ ֆիլմ է։ Այն ամենայնիվ ես չեմ ուզում, մենք մտածենք, որ այսօրվա այն կոմերցիոն ֆիլմ ասած, այն ֆիլմն է, որը պետք է լինի, ինչ գիտեմ, ամենացածր մակարդակի, որպեսզի մարդիկ գնան։ Ոչ, մենք պետք է շատ բարձրարժեք արվեստը կարողանանք այնպես մատուցել հասարակությանը, որ
լավագույնս վաճառենք, այսինքն ավելի շատ հասանելի դարձնենք մեր հասարակության մեր արվեստը։ Շնորհակալություն, Միսակ Հովակիմյանն է գրել, խնդրեի ներկայացնենք մեր այսօրվա մշակութային իրավիճակը տոկոսային հարաբերությամբ, թե որքանով է լավ և որքանով վատ, երկուսի դեպքում է նշելով հիմնավոր պատճառաբանություն, որը կարդարացնի լավ և վատ լինելը։ Ես ուրիշ կերպ փորձեմ պատասխանել, թե ես այս հարցի պատասխանը չի, բայց արդեն օգտագործեմ ուրիշ թեմայի առադառնալու։ Խոսքը վերաբերում է մշակութային դաշտում, մշակութային ոլորտում մտածողության փոփոխությանը, այն ինչի մասին քիչ առաջ մենք խոսում էինք։ Մենք պետք է մտածենք կապիտալիզացիայի սկզբունքով։ Քանի դեռ նման ուղղությամբ չենք շարժվում առաջ, մեզ մոտ ամեն ինչ վատ է լինելու։ Երբ որ մենք որտեգրենք կապիտալիզացիայի ճանապարհը, մեզ մոտ հաստատ ամեն ինչ լավ է լինելու։ Հիմա տեսեք այսօր մեր մի քանի երիտասարդ ասած արդեն 50-նանց կոմպոզիտորներ աշխատում են եվրոպական շուկայի համար։ Ընդունենք Արթուր Ահարոնյան, Դավիթ Հալաջյան, սրանք եվրոպական բարձր մակարդակի երաժիշտներ են, կոմպոզիտորներ են։ Այս մարդիկ գրում են եվրոպական շուկայի համար, որտեղ շուկան ունի նրանց երաժշտության պահանջարկը։ Քանի դեռ մենք չենք կարողացել ստեղծել դասական երաժշտության պահանջարկ մեր հասարակության մեջ, այս կոմպոզիտորները գրելու են եվրոպական հասարակության համար։ Եվ եթե նրանց սկզբնական շրջանի ստեղծագործությունների մեջ մենք որոշակի հայկականություն ենք զգում, հիմա այդ հայկականությունը չենք զգում արդեն, դա ժամանակի ընթացքում նրանք էլ եվրոպական մտածողության մեջ են սկսում աշխատել։ Մենք պետք է կարողանանք ձևավորել շուկա և շուկայում պահանջարկ։ Հենց այդ պահանջարկը ձևավորեցինք, հավատացեք, որ կշարունակեն ստեղծվել և դասական բարձրաշեք ստեղծագործություններ, և գեղանկարներ շատ բարձրաշեք, և կզարգանան կինո արտադրությունը և թատերական արվեստը, պետք է մտածել մի քիչ շուկայական սկզբունքներով։ Նորից կգնում եմ, ամենևին դա չի նշանակում արվեստի առևտրայնացում, դա նշանակում է արժևորում։ Հանկարծեն երեկորդ հարցը, չեք կարծում, որ այսօր մեր մշակութի ոլորտը անմիջականորեն կապված է քաղաքականության հետ, և ինչքան կորոնպացված է մեր քաղաքական դաշտը, այդքան արտահայտվում է նաև մշակութային ոլորտում, համատիների դեպքում ինչքան է ձեզ համար այն ընդունելի, ընդհանրապես քաղաքականությունը որևէ երկրում կապված է մշակույթի հետ, ոչ թե մշակույթը քաղաքականության հետ, և մշակույթն է, հասարակության մշակույթն է, որ թելադրում է նաև քաղաքական մշակույթ մեզ անում, և որքան մենք բարձր պահենք մեր մշակութային արժեքների սանդղակը, մեր քաղաքական դաշտում փոխհարաբերությունները ևս կլինեն այդպիսի բարձր մակարդակի վրա։ Եվ Մովրոյանն է գրել, Ագրիպինա Պարոնամիդյանից հետաքրքրում է երեք հարց։ Պարոնամիդյան, ակնհայտ է, որ Գաբրիել Սունդուկյանի անվան թատրոնի և Գոյի թատրոնի միջև լեռնահաղորդ կա հասունացած կոնֆլիկտ, որը մինչև որ չի լուծվում, մշակութային նախարարությունը միջամտություն ունեցել է լարված հարաբերությունները կարգավորելու նպատակով, և ինչպես եք տեսնում այդ հարցի հիմնական լուծումը, սա քանի օրեր է վերոնշյալ կոնֆլիկտը տեղափոխվել է Facebook-յան հարթակ։ Դե լավ չի, որ տեղափոխվել է Facebook-յան հարթակ, ես կարծում դա ոչ հարիր պահվածք է երկու տնօրենների համար, ես ազնվորեն ասած նախորդ չապատ գործուղման եմ եղել, և այդ գործուղման ընթացքում երկու տնօրենները խնդիրը տեղափոխել են հանրային քննարկման հարթակ, ես կարծում որ նման հարցերը հանրային քննարկման հարթակներում չեն լուծվում, բայց երեսի տղամարդավարի խոսելով են լուծվում, այստեղ առավել ևս այստեղ որևէ խնդիր չկա, եթե խոսքը վերաբերում է մի թատրոնի ջերմուցման կամ էլեկտրաէներգիայի ծախսերի մասին, ապա այդ ծախսերը շատ հստակ են, դրված են այս թատրոնի կամ այն թատրոնի, այստեղից կվերցնեն, կտանք այնտեղ, որևէ խնդիր չկա։ Այ հենց կառավարման մեջ նաև պետք է տնօրենները մտածողություն ձևավորեն, որ չի կարելի նման կենցաղային հարցերը հանրային քննարկման առարկա դարձնել, դրանով իջեցվում է երկու թատրոնների գեղարվեստական արժեքը, որովհետև թատրոնը պետք է մեր բոլորի համար լինի անհասանելի, այսպես եթերային, երևակայական, հեքիաթային մի դաշտ, որտեղ հասնելու համար երբեք չպետք է մտածես էլեկտրաէներգիայի ջրի աղբի չգիտեմ ինչի վճարների մասին։ Երկրորդ հարցին անդրադառնանք, պարոնախարը վերջերս խոսակցությունների պատմում ձեր հնարապաշտպանության մասին, որպես ձեզ փոխարինող շրջանառում է փոխքաղաքապետ Արամ Սուքիազյանի անունը, որքանով եք իրականությունը համապատասխանում քննարկողներին, թե ես անդրադարձակ եմ ավելացնել։ Ես կարող եմ չեմ համարում պատասխանել այդ
հասցին, որովհետև այն ամենայնիվ, եթե մի օր նշանակվես, մի օր էլ պետք է հեռացվես այդ պաշտոնից, իսկ թե երբ կլինի այն օրը, թող որոշի այն հուսալությունը, որը ներկայացնում եմ ես։ Շնորհակալություն։ Որքանով է դրամիտ համարում երկրի ծիրանի խմբակցության առաջնորդ Տարուի Կոստանջանյան միտքը, թե Վազգեն Սարգսյանի անվան փողոցը պետք է վերանվանել Ուդրովիլսոնի անվան, միթե սա նույնպես խոսում է այս խմբակցության երկրի ծիրանի խմբակցությունը Երևանի ավականու, վերջերս նախաձեռնության փոխնադես եկել փողոցը վերանվանելու հետ կապված։ Ահա, լսեցիք, բայց ինչու Վազգեն Սարգսյանի անվան փողոցը, բազմաթիվ փողոցներ կան, որոնք անուն չունեն։ Ինչպես կարելի ազգային հերոսի անունով կոչվող փողոցը վերանվանման մասին մտածել կամ բարձրաձայնել։ Ես կարծում եմ դա առնվազն կորեկտ չէ։ Ամենևին դեմ չեմ Ուդրովիլսոնի անունով փողոց կոչելու, այո, պետք է անհրաժեշտ է, բայց վերանվանել ազգային հերոսի անունով կոչված փողոցը, ես կարծում եմ դա առնվազն կորեկտ չէ։ Վարդան Ներսիսյանը գրել, հարգելի պարոն Ամիրյան, կա արդյոք մշակույթի նախարարության կազմում համապատասխան կառույց, որը համակարգում է հուշարձանի վերականգնման նորոգման աշխատանքները, դրանց իրականացման համար տրվող թույլտվությունը, ով է համակարգում այդ աշխատանքները, վերջերս հուշարձանների ոլորտում թույլ տրված խախտումների մասին հրապարակային կարծեր նաև դուք խոսեցիք, եղան արդյոք պատժվողներ։ Այո, ինչ վերաբերում է հուշարձանների ոլորտի մասին, մենք նույնիսկ ոլորտը կարգավորող ես փոխնախարար եմ, մենք յուրաքանչյուր տարի պետության կողմից դրան մոտերած 250 միլիոն դրամի սուբսիդիայով ամրակայում, վերանորոգում և ռեստավրացիայի նարում վերականգնվում են 24,000 հուշարձաններ, որոնք գրանցված են ցանկում։ Իմ մոտեցում ես արդեն բազմիցս ասել եմ, որ փոխարեն բոլոր հուշարձանների փոքրիկ կտորներով աջակցելու մենք նեղացրեցինք սահմանները և տարեկան 7-8 հուշարձանների վերանորոգման ամրակայման աշխատանքների մասին ենք խոսում, որպեսզի կարողանանք սկսել և ավարտին հասցնել մեկ առնվազն 2 տարվա ընթացքում, որպեսզի այդ հուշարձանը արդեն իր վերանորոգված ամբողջական տեսքով այդ համայնքում ապրող մարդու համար դառնա ոչ միայն հպարտության առարկա, որ ինքնաբուխ է այդ հուշարձանի հարևանությամբ, այլ նաև այդ հուշարձան այցելող զբոսաշրջիկներին այդ մարդիկ կարողանան մատակարարել, ծառայություններում մատուցել, կոնկրետ և շոշափելի շահ ստանան դրանից, որպեսզի նաև հետագայում գումար իրենք գումար տրամադրեն այդ հուշարձանը պահպանելու համար, իրենք վերանորոգեն, իրենք ամրակայեն, խնամք տանեն այդ հուշարձանը պահպանելու համար, սա է մեր քաղաքականությունը։ Անցյալ տարի մենք ունեցանք շինարարների կողմից բաստողումներ որոշակի և որոշում կայացրեցինք աշխատանքները տեղափոխել 2018 թվական, մինչև հունիս ամիսը, եթե չեմ սխալվում, պետք է ավարտվի 17 թվականի ծավալները, 18 թվականի ծավալների համար մրցույթը այս տարի աննախադեպ ձևով մենք հայտարարեցինք հունվարի 15-ին արդեն ավարտել էին մրցույթները և մի քանի հատվածներով ձգվեց մինչև փետրվար, մրցույթներն այնուամենայնիվ արդեն ավարտված են, նույնիսկ եթե մրցույթի մասնակից կազմակերպությունները բողոքարկեն 1-2 ամիս ձգվի խնդիրը, դա շինարական ժամկետին որևէ վնաս չի տա, մենք միտումնալով շուտ հայտարարեցինք։ Ես ուսամ, որ այս տարի 17 թվականի մնացած ծավալը և 18 թվականի ծավալը ամբողջությամբ և որակով կարողանանք ավարտել, իմ ուղղակի անմիջական ուշադրության կենտրոնում է դա։ Անցյալ տարի մենք կազմակերպեցինք լրագրողների հետ, մեր գործընկերների հետ մի քանի շրջայցեր վերանորոգվող հուշարձաններ, որպեսզի շինարարները մեզ տեղում ցույց տան, թե ինչ են արել։ Այս տարի ևս մի քանի անգամ ենք ունենալու նման շրջայցեր, բացի դա մենք տեխնիկական վերահսկողության մեխանիզմներն ենք ուժեղացրել, բացի դա նոր պայմանագրերում նորությունը նաև, որ պարտավորեցրել ենք շինարարներին իրենց միջոցների հաշվին 3 առցանց տեսախցիկ տեղադրել, առնվազն 3 առցանց տեսախցիկ, որը մեր կայքերում տեղադրված է լինելու և ցանկացած մարդ, ցանկացած քաղաքացի, լրագրող, պարզ քաղաքացի կարող է հետևել շինարարության ընթացքին, ու մեր մասնագետները բնականաբար պետք է հետևել, տեսնելու համար ժամը 9:00-ի շինարարը եկավ, սկսեց աշխատանքը, 17:30-ին վերջացրեց աշխատանքը կամ 18:00-ին, թե կեսօրին գնաց ու գնաց,
1-2 արդեն համապատասխան միջոցներ պետք է ձեռնարկեն։ Բավականին խիստ ուշադրության կենտրոնում է այս հարցը, ինչ վերաբերում է 14-16 թվականներին կատարված աշխատանքների, ուշադրությունների ոլորտում աշխատանքների թերացումներին, այս թերացումները հայտնաբերել են ֆինանսների նախարարության վերստուգիչ հանձնաժողովը կրում և կազմել են համապատասխան ակտ, եթե չեմ սխալվում, 47 միլիոնի թե 67 միլիոնի, հիմա չեմ հիշում ճիշտ թիվը, և մենք և ֆինանսների նախարարությունը միասին այդ կազմված արձանագրությունը պարտավոր էինք ուղարկելու դատախազությունը։ Այս պահի ընթացքում դատախազությունը քրեական գործ է հարուցել և քննության ընթացքում բացահայտվում կպարծվեն մեղավորները, թող պատժվեն բոլորը։ 1-2 անգամ պետք է պատժվեն, որպեսզի նման բաներ չանեկվեն։ Հաջորդ հարցը նույնի շարունակությունն է, Դավիթ Պողոսյանն է գրել և նշել, որ Արև Սամելյանի անունն է նաև շրջանառվում, այս հարցի հետ կապված Արև Սամելյանի փոխնախարարն ինչ կասեք այս մասին։ Ինչ անունով շրջանառվում։ Նախորդ հարցի հետ կապված։ Ես խնդրեի, որպեսզի որևէ որակում չտամ և չբացահայտեմ, որովհետև պետք է քննություն լինի, Արև Սամելյանը քաղաքական պաշտոն զբաղեցնող մարդ է և կարծում եմ չի կարելի նման որակումներ տալ։ Ինչ վերաբերում է մասնագիտական որակներին, ապա պետք է ասեմ, որ նա իսկապես շատ բարձր մասնագիտական որակներ ունի, այստեղ թերացումները տարբեր կարող են լինել և շինարարների, և մեր պաշտոնյաների, և վերազգով վերաստգիչ մարմինների, այնպես որ քննությանը պետք չի խանգարել, թող բացահայտվեն մեղավորները և պատժվեն։ Վստահեցնում եմ, որ ամենայն խստությամբ կպատժվեն նրանք, ովքեր մեղավորել։ Եվ մեր վերջին հարցը Բաբրետ Մովսիսյանն է գրել, Աբովյան 3-ը 2000 թվականին հայտարարվել է թուրքմենական դամբարան, որը նաև հայկական ուշադրության նմուշներից է։ Այն ժամանակ դամբարանը ամրագրվել էր հուշարձանների ռեգիստրում, այսօր սակայն բացակայում է որևէ միջոցառնակ և այն հասանելի չէ, ոչ միայն զբոսաշրջիկներին։ Արդյոք որևէ փոփոխությունների ենթարկվել է նրա կարգավիճակը և մնում է այն նախարարության ուշադրության կենտրոնում, թե ոչ։ Բայց դե միակ չեմ ինչի մասին է խոսքը, ցուցանակ կա չկա, հասանելի է, հասանելի չէ, անպայման կհետաքրքրվեմ և կպատասխանեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հրավերին ընդունելու և մեր բոլոր հարցերի սպառից պատասխանելու համար։ Շնորհակալություն։ Պարոն, եթե որևէ բան ունեք ավելացնել, նախորդ ուժերի կապից հետո բավական շատ հարցեր լուծվել էին։ Թատրոնի շենքեր ունենք, Լուսինե Զաքարյանի թանգարանը առաջիկայում կլինի։ Կան որևէ նորություն, որը ուզեիք բարձրացնել կամ ուսումնասիրել։ Ես պարզապես ամեն ինչ շատ ցած եւ թափանցիկ փորձում եմ բարձրացնել, հիմա փորձեմ մեկտերել այն ձեռքբերումները, որ ունեցան այս տարվա ընթացքում, որքանով որ կկարողանան վերհիշել։ Այո, Լուսինե Զաքարյանի թանգարան իրողություն է, շուտով կլինի։ Մենք վերջին 24-25 տարիների ընթացքում որևէ թատերական կոլեկտիվի շենքի, թատրոնի շենքի մասին չենք ազդարարել, բայց այսօր առիթ ունենք արդեն 3 թատրոնի շենքի մասին բարձրացնելու։ Խոսքը վերաբերում է Կամերային թատրոնին կառուցված նոր շենքի մասին, որ շուտով կազդարարենք նրա բացման, Մնջախաբի թատրոնի շենքի լուծումը, որ արդեն սկսված է այս տարի որոշակի միջոցներ կտրամադրվեն և եկող տարի մինչև մայիս ամիսը կավարտվի արդեն թատրոնը կունենա իր նոր շենքը և իդեր պրեմիերա է պատրաստվում, նաև որ պրեմիերա է պետք է պատրաստվի։ Երրորդը համազգային թատրոնի շենքի հարցն է, այդ երկար չարչարված հարցը, որ ուսանողական թատրոնը իր բեմիկ առիթն ունի, թատրոնը իր բեմիկ առիթը, և ճիշտ հարևանության ֆինանսաբանկային կոլեջի շենքը կրթության նախարարությունը զիջեց թատրոնի երկնամասում, ինստիտուտի երկնամասում կառուցող, շենք կառուցող սեփականատիրոջ ներդրումներով և պետության ներդրումներով վերանորոգվի այդ շենքը և առաջին 1-2 տարվա մեջ թատրոնը կբացի դռները հանդիսատեսի առջև։ Այս պահին հիմնանորոգվում է Տաշիր գրուպի միջոցներով, ներդրումների միջոցներով Վանաձորի թատրոնի շենքը, բավականին լուրջ ներդրումներ ունենում։ Վերանորոգվում է, մասնակի վերանորոգվում է Գորիսի թատրոնի շենքը, որտեղ առջևում մենք ունենք Գորիս ԱՊՄ մշակութային մայրաքաղաք ծրագրի միջոցառումները, որոնց մեծ մասը հենց թատրոնի շենքում է լինելու։ Նոր թանգարաններ են նախատեսվում, այս տարի մենք ուզում ենք նախաձեռնել և բացել Դսեղում ներդրում, Հաղպատում Սայաթ-Նովայի թանգարանը,
Երևանի կենտրոնում մենք ուզում ենք ստեղծել գետնանցման խաղարան թանգարան, որի մասին քիչ ավելի ուշ բարձրաձայնենք եւ կներկայացնենք նախագիծը։ Մի խոսքով բազմաթիվ նոր թանգարանների, թատրոնների, նոր շենքերի, նոր մշակութային ոճախների մասին այս տարի լուսանկարչության թանգարան, արագուլերի աշխատանքների եւ նաեւ ժամանակակից լուսանկարիչների նոր թանգարանների, նոր թատրոնների, նոր մշակութային ոճախների մասին, բազմաթիվ ոճախների մասին այս տարի մենք բարձրաձայնենք հայտարարենք։ Շնորհակալություն։